Resolutions. Այսօր դատախազության հատկապես կարևոր գործընթացի ֆունկցիան ավարտել է Ադրիցյանի անվաստանյալ Արթուր Անդրեասյանի շահերի պաշտպան Սարգսյանի դիմող Ասիա Տիմոթյանի դիմոցի ներկայացուցիչ պաշտպան Գագիկ Սորոնյանի գրակուչ Պողոմե Մերժելը, Դոնանը Հենրիկի Նազարյանի գրակնիչ Պողոմե Ալարյանը, անվաստանյալ Արթուր Վասիկի Անդրեասյանի վերաբերյալ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 170-րդ մասի առաջին կետով, 178-րդ մասի երկրորդ կետով, 178-րդ մասի առաջին կետով, Երևան քաղաքի կենտրոն և նոր մանրավաճական շրջանների ընդհանուր երաշխիքի առաջնության դատարանի 2015 թվականի օգոստոսի 10-ի դատավճիռը փոփոխել։ Քաղաք Երևան բարենպաստ Պողոտայ 77 շենքի 8 հասցեում գտնվող անշարժ մուտքի վրա դրված արգելանքը վերացնել, դատավճիռը մնացած մասը թողնել անփոփոխ։ Որոշումը կարող է օգտակար Հայաստանի